Հալելույա, փառքաստուն այս հրաշալի օրվա համար։ Մենք պատիվ ունենք միասին Աստծուն փառաբանելու, Աստծուն ձայն բարձրացնելու, աղոթք անելու եւ միասին հավաքվելու անգամ այս ֆորմատով։ Ուզում եմ քաջալերեմ ու ամեն մեկիդ ուղղակի բարձրացնեմ խոսք ասելով ձեր կյանքների մեջ, որ անգամ այս ֆորմատով, երբ որ հավաքվում ենք միասին, Հիսուսը ներկա է ու իր ազորությունը փառքը ներկա է, որ օգնի, փրկի, ազատագրի եւ բժշկի։ Մենք այսօր պատիվ ունենք ու սկսելով այս ծառայությունը ամեն մեկի, սիրելի եկեղեցի, սիրելի ունկնդիր, ով էլ որ կնայես, օրհնում եմ քո կյանքը, Հիսուսի օգնությունը արձակում եմ, որպեսզի նրա փառքը, զորությունը, օգնությունը, որը հեռու չի քեզանից, հասնի, թափանցի, քեզ բարձրացնի ու բացի քո աչքերը, որ դու տեսնես այն հիասքանչ Աստծո սերը, որ նա ունի քո հանդեպ։ Սկսելով այս ծառայություն, ուզում եմ մի հատված նորից հրճակել ու մենք միասին բացենք մեր ծառայությունը։ Տեր Եհովայի հոգին ինձ վրա է, ըստ որում Տերը օծել է ինձ, նա ուղարկել է ինձ աղքատներին ավետիք տալու, կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն հրատարակելու, կապյալներին արձակում, տիրոջ համար հրատարակելու տարի եւ վրեժխնդրության օր մեր Աստծո համար, բոլոր սկավորներին մխիթարելու համար, Սիոնի սկավորների համար որոշելու, որ նրանց փառք տրվի մոխրի տեղ եւ ուրախության յուղ սուքի տեղ, գողության պատմության հանգած սրտի տեղ, եւ նրանց պետքա կոչեն արդարության բևեկներ, որ Տերը տնկել է իր փառավորության համար, եւ նրանք պետքա շինեն այն ավերակները, որի վաղուց կան, առաջի փլատակները պետքա կանգնեցնեն եւ պետքա նորոգեն ավերման քաղաքները, դարից դար ամայի մնացած տեղերը։ Սա հիասքանչ խոսքեր են, որոնք արդեն իսկ կատարվել են։ Հիսուս օրերից մի օր ասելով այս խոսքերը հրճակեց ու ասեց, այս խոսքերը այսօր կատարվեցին, ու ես էլ օգտվելով այդ հնարավորությունից հրճակում եմ, որ դրանք արդեն մեզ համար կատարված են, որովհետև Տիրոջ հոգին արձակված է մեր կյանքների վրա, ովքեր մկրտված են Սուրբ Հոգով, այս բան արդեն քո համար ակտիվացված է, ովքեր դեռևս մկրտված չեն, կանչում եմ Տիրոջ մկրտությունը քո վրա, որ դուք տեսնեք, ճաշակեք եւ հասկանաք, ինչ պետքա մենք իրար հետ միասին անենք այս աշխարհում։ Եկեք աղոթենք Տիրոջը, ամենակարող Հայր, շնորհակալ ենք այս օրվա համար, այս ծառայության համար, այս ժամանակի համար, խնդրում ենք, որ քո զորությունը, օգնությունը մեզ վրա լինի, քո հայտնության լույսը մեզ վրա լինի, որ մենք ճաշակենք ու ճանաչենք ու ընկալենք այն բաները, որ Աստվածանից մեզ տրված են, որ ոչ միայն ընկալենք եւ իմանանք, այլ նաեւ գործածենք եւ օգնություն ու օրհնություն լինենք ամենուր ու ամենի համար Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Տերը օրհնի, եկեք փառաբանենք Տիրոջը, նա արժանի է մեր փառաբանությանը։ Thank you.
ազգերի վրա քո փառքը հավերժ է դեր երկնքում եւ երկրի վրա օ հալելույա պրոստա քնդա սինդա կարամանիա փառքես հավերժ բարձյալ արքա մեծանում են քեզ փառքես հավերժ Սիրելիներս, ողջունում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Պատիվ ունեմ այսօր ձեզ հետ կիսվելու Աստծո խոսքով, պատիվ ունեմ կիսվելու զոհաբերության խոսքով, պատիվ ունեմ խոսալու խոսքեր Աստծոց ուղիղ ձեր սրտերի մեջ։ Գիտեք, այս դժվար օրերի մեջ իհարկե դժվար է մեզ, երբ որ մենք մարդկանց աչքերի մեջ չենք նայում, այլ նայում ենք տեսախցիկի մեջ, դժվար է, որ մենք մեկտեղ չենք հավաքվում, բայց ես մի բան ասեմ, որ մեր Տերը ամեն բան հսկում է, մեր Տերը ամեն ինչի վրա հսկողություն ունի, եւ Տերը հսկողություն ունի անգամ այս դժվար իրավիճակների մեջ։ Սիրելի քույր, եղբայր, եթե դու հիասթափվել ես, եթե դու ուժասպառես եղել, եթե քո ձեռքերը իջել են ներքև, մի բան իմացի, որ մեր երկնային հայրը երբեք ուժասպառ չի լինում, նա երբեք չի նահանջում եւ նա երբեք ու երբեք չի պարտվում Հիսուս Քրիստոսի անունով։
Գիտեք, մեր Տերը մեզ ընտրել է որպես լույս եւ ուղարկել է այս խավարի մեջ եւ գիտեք ինչ է կատարվում երբ որ լույսը գալիս է խավարի մեջ երբ որ լույսը գալիս է խավարի մեջ կամ խավարն է փորձում կլանել լույսին որպեսզի նա իր հատկությունը կորցնի կամ էլ այդ խավարը պետք է նահանջի նրա պատճառով որ այդ լույսը էլ ավելի է լուսավորում եւ լուսավորում ամեն բան իր շուրջ բոլորը գիտեք մեր կյանքի ամեն մի ոլորտի մեջ աստված հետաքրքրված է որպեսի մենք լույս տարածենք նաև նա հետաքրքրված է անգամ ֆինանսական ոլորտի մեջ որպեսի լույսը տարածվի գիտեք երբ որ դու մտնում ես ինչ որ մի բնակավար եւ դու այդտեղ տեսնում ես մի խավար բան մի բան իմացի որ այդ խավարը տեղից ինքը գնալու է նրա պատճառով մենակ մի բանի պատճառով որ աստծո լույսը եկել է դրա մեջ եւ այդտեղ մի բան կա որ մենք բոլորս պետք է քաջ ծանոթ լինենք եւ հասկանանք որ երբ որ խավարը գնում է այդ խավարը իր հետ ցավոք սրտի մարդկանց է տանելու եւ մեր անելիքն է այդեղ որ մեր տիրոջ խոսքը լսենք եւ հնազանդ լինենք եւ անենք իր սրտի փափագը իսկ իր սրտի փափագը նաեւ որ մենք այսօր պատճառ լինենք փրկության եւս մեկ մարդու Հիսուս Քրիստոսի անունով նույն ձեւով էլ մեր ֆինանսական ոլորտում Տերը կամենում է որպեսի մենք այդ իր լույսը բերենք այդ ֆինանսների մեջ որպեսի լուսավորենք այդ բնակավառը Հիսուս Քրիստոսի զորավոր անունով որպեսի մարդիկ երբ որ մեզ նայեն իրականում տեսնեն տիրոջը եւ աստուն եւ գան դեպի լույսը եւ լուսավորվեն խավարից դուրս գան գիտեք Հովանեսի ավետարանի առաջի հենց գլխում ասում է լույսը եկավ մարդկանց մեջ բայց մարդիկ նախընտրեցին խավարը որտեւ չուզեցին լույսի մեջ լինելու մեր առաքելությունը այս աշխարհում այնա որպիսի մարդկանց բացահայտենք լույսը մարդկանց առաջ դնենք այդ այլ ընտրանքը եւ մարդիկ իրանք ընտրեն լույսի մեջ գտնվեն թե խավարի մեջ գտնվեն եւ մեր Տերը մեծապես ուրախանում է երբ որ մենք այդ գործի մեջ ենք լինում մեծապես ուղակի ուրախանում է երբ որ եւս մի հոգի խավարից տեղափոխվում է լույսի մեջ հիմա ֆինանսական բնակավառում մենք ինչպես պետք է վարվենք ինչ ձևով պետք է շարժվենք ինչ առօրյայով մենք պետք է ապրենք որ տիրոջ լույսը ծակի եւ դրա համար մենք գալիս ենք Աստվածաշնչին տիրոջ խոսքին Մաղաքեի շատ քաջ հայտնի ձեր գլուխը երրորդ գլուխը եւ 10-րդ խոսքից ես կընթերցեմ ձեր համար Տեր ասում է բոլոր տասանորդը տարեք գանձատունը որ իմ տունը պաշար լինի եւ ինձ մեկ փորձեցեք սրանով ասում է Զորաս Տերը թե արդյոք չեմ բանա ձեզ համար երկինքը երկնքի պատուհանները եւ օրհնություն թափեմ ձեզ համար ինչեւ որ նրա համար այլևս տեղ չլինի եւ ես պիտի կշտամբեմ ձեզ համար ուտողին որ նա չապական է ձեզ համար երկրի արդյունքը եւ ձեզ համար անպտուղ չլինի որդը այգումը եւ ասում է Զորաս Տերը եւ ձեզ պիտի երանեն բոլոր ազգերը որովհետեւ դուք պիտի ցանկալի երկիր լինեք ասում է Զորաս Տերը գիտեք եկեք մի քիչ վերլուծենք ասում է բոլոր տասանորդը տարեք գանձատունը աստվածաշնչյան մի թարգմանություն կա որ այնտեղ ասում է տասանորդը եւ փակագծերի մեջ գրում է այն ամենը ինչ ինձ է պատկանում բեր տիրոջ տունը որպիսի պաշար լինի գիտեք երբ որ մենք մեր տասանորդի ծառայությունը անում ենք մենք դրանով հաստատում ենք մեր փոխհարաբերությունը մեր երկնային հոր հետ Տերը ասում է դա ինձ է պատկանում եւ դա ես տվել եմ քո ձեռքը եւ այդ ընտրությունն եմ տվել քեզ որպիսի դու դրանով պատվես ինձ որ դրանով դու ինքդ քեզ հաստատես քո պատկանելիությունը դու ինքդ քեզ ամեն անգամ երբ որ տասանորդը բերես դու ինքդ քեզ ուղակի հաստատես եւ ամրապնդես, որ դու պատկանում ես երկնքին Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ Տերը ասում է, «Էս մի բանով փորձեք ինձ, էս մի բանով փորձեք ինձ, եւ մի հատ տեսեք, թե ինչ օրհնություններ ես կուղարկեմ ձեր վրա»։ Մի ուրիշ թարգմանության մեջ ասում է, «Դուք կստանաք այնքան օրհնություններ, որ դրա համար բավարար տեղ չի լինի։ Դա կլինի անձրևի պես, որ ես թափում եմ երկնքից։ Դա կլինի անձրևի պես, որ ծածկում է երկիրը շատ ջրով»։ Սիրելի քույր եւ եղբայր, սիրելի ունկնդիր,
Տերը ասում է, որ ես այդ օրհնությունը անձրևի պես եմ թափելու։ Գիտեք, անձրևից փախնել չի լինում, մենք բոլորս էլ անձրևի տակ հայտնվել ենք։ Երբ որ վերևից ինչ-որ բաներ են ընկնում, մենք կարանք տրատակից փախնենք այս կողմ կամ այն կողմ կամ պահկվենք, բայց երբ որ անձրևը գալիս է, ինքը համա տարած ամեն տեղ է գալիս, եւ Տերը ասում է, ես այդ ձևով եմ օրհնությունը թափելու, դիպվածով չի լինելու օրհնությունը, Տերը ասում է, երբ որ դու տասանորդի եւ ընծայի մեջ կլինես հավատարիմ, անձրևի պես այդ օրհնությունը ները գալու եւ այլևս տեղ չի լինելու։ Տերը ասում է, անձրևի պես ինենց է գալու, որ ջրի ծածկույթ առաջանալու գետնի վրա։ Եվ գիտեք, սա ինչա նշանակում։ Իսկ ինենց անձրևի մեջ հայտնվել եք, որ անձրևը գա եւ այնքան ջուր հավաքվի, որ այլևս տեղ չլինի քայլելու, ու դու արդեն ստիպված այդ ջրի մեջով քայլում ես։ Մի պատմություն հիշեցի եւ ես ուզում եմ այդ պատմությունով էլ կիսվեմ ձեր հետ։ Հովանես Ղուկաս ավետարանի 4-րդ-5-րդ գլխում մի պատմություն կա, դուք բոլորդ քաչ տեղյակ եք եւ հիշում եք դրա մասին, որ երբ որ Հիսուսը բազմությունը տեսնում ծովի եզերքին եւ Պետրոս արդեն ձկնորսությունից հետ է գալիս եւ Հիսուս ասում է Պետրոսին, խնդրում է, որպիսի նա իր նավակը տրամադրի, որպիսի ինքը քարոզի, եւ քարոզելուց հետո ասում է, դե հիմա մի քիչ խորքը քշի եւ ուրկանները քցի, ու երբ որ Պետրոսը քցում է ամբողջ գիշեր ձախողված ձկնորսությունից, հետո ասում է, Տեր, դե քո ասածի պես կքցեմ, երբ որ քցում է, ու այնքան ձուկ է ինքը հանում, որ նավակի մեջ այլևս տեղ չի լինում, նավակները արդեն սուզվելու են լինում, եւ գրված է, որ 8-րդ գլխում ասում է, եւ Սիմոն Պետրոս տեսնելով ընկավ Հիսուսի ծնկների առջև։ Ուշադրություն դարձրեք, Սիմոն Պետրոսը ընկավ Հիսուսի ծնկների առջև, ոչ թե ոտքերի առջև։ Սա գիտեք ինչ է, սա այն անձրևն է, որ եկել է ու այնքան ջուր է հավաքվել, որ դա ծնկներից է դարձել, ձուկ այնքան շատ էր նավակի մեջ, որ դա ծնկներից էր, եւ Պետրոսը ուղղակի ընկավ Հիսուսի ծնկների առաջ։ Տերը այսպիսի օրհնություն է պատրաստել մեր բոլորի համար, եւ նա ասում է, ես կկշտամբեմ, կարգելեմ կրծողին, փչացնողին, որ ոչ մի անգամ ձեր ստացվածքին նա ինքը չկարողանա դիպչել։ Գիտեք, Տերը ասում է, երբ որ դու հավատարիմ լինես այդ ամեն ինչի մեջ, ես քեզ ցույց կտամ բոլոր այն խողովակները, բոլոր այն ծուղակները, որոնք որ դրված են թշնամու կողմից, որպեսզի բռնեն քեզ, որպեսզի քեզանից գողանան եւ տանեն այն բոլոր օրհնությունները, որոնք որ քո համար պատրաստված են։ Եվ Տերը ասում է, քո ծառը, քո այգին պտուղ ատալու, ու ոչ մի անգամ չի դադարելու պտուղ տալուց։ Եվ սրա նպատակն է 12-րդ խոսքը, և ձեզ պիտի երանեն բոլոր ազգերը, սա նպատակն է այդ ամեն ինչի, որովհետև դուք պիտի ցանկալի երկիր լինեք, բոլոր ազգերը, բոլոր մարդիկ, աշխարհը տեսնելու է, որ Տերը օրհնում է ձեզ, որ Տիրոջ օրհնությունն է ձեր վրա, մի բանի պատճառով, որ դուք հնազանդվեք, որ դուք հավատարիմ լինեք տասանորդի և ընծայի մեջ, և Տերը առատապես օրհնելու է ձեզ, որպեսզի փրկության դռներ բացվի մեր բարեկամների համար, մեր հարազատների համար, մեր ընկերների համար, մեր երկրի համար, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Դուք կարող եք ձեր զոհաբերությունները ու տասանորդները զոհաբերել այն հաղորդագրությամբ, որը կտեսնեք ձեր էկրանների վրա, և դուք ինքներդ գիտեք ինչ ձևով ուղարկեք ձեր տասանորդները, և երբ որ տասանորդը ուղարկում եք, մի տեսարան տեսեք, որ երկինքը բացված է, և անձրև առատորեն լցվում է ձեր վրա, և այդ առատությունը ձեր ծնկներից է արդեն, և դուք արդեն այնքան դժվարություն եք ունենում այդ ամեն ինչը հավաքելու, որ մարդկանց եք ներգրավում այդ գործի մեջ, և Տիրոջ փրկությունը գալու է քո ազգի մեջ, քո բնակարանի մեջ, քո հարազատների մեջ և քո երկրի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով։ Ցանեք և տվեք ուրախությամբ, և Տերը կօրհնի ձեզ։ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող «Կյանքի խոսք եկեղեցի» նպատակ նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։
Ամենակարող Աստված, մենք շնորհակալ ենք քո հիասքանչ ներկայության համար այս վայրում, շնորհակալ ենք, որ քո ներկայությունը ամենուրեքը եւ ամեն մի մարդ, որ այսօր մեզ դիտում է, թող քո օգնությունը, հայտնության լույսըդ երկնքի իմաստությունը պարուրի, թող քո գերբնական օգնությունն ու միջամտությունը լցնի ամեն մեկի սիրտը։ Ամենակարող Աստված, շնորհակալ ենք այս ժամի համար, խնդրում եմ, որ դու քո իմաստությունով լցնես իմ շուրթերը եւ այն շուրթերից դուս եկած խոսքը թող կյանք, օգնություն ու զորություն ակտիվացնի ամեն մեկին, ով որ լսելու է։ Հիսուս, շնորհակալություն, Տիրոջ Հոգի, հրավիրում եմ քեզ, որ դու ինչպես տիրակալ, տիրապետ ես ամեն բանի վրա, ամեն խոսքերի վրա, ամեն լսողների վրա եւ ամեն մի կյանքի վրա, որպեսի փառքդ ու զորությունդ յուրաքանչյուրի մեջ ակտիվացնի աստվածային նպատակներն ու ծրագրերը, Հիսուսի զորավոր անունով, ամեն։ Սիրելիներս, ողջունում եմ նորից ձեզ ու շնորհակալ ենք այս հրաշալի ժամանակի համար։ Ես այսօր կիսվելու եմ ձեր այդ խոսքով ու հավատում եմ դա օգնելու է, որպեսի իմ ու քո հավատքը ակտիվանա այն խոսքերից, որ Աստված այսօր դրել է իմ սրտում խոսալու։ Մենք այսօր, գիտեք, խոսալու ենք Աստծո գերբնական կողմի մասին, մենք խոսալու ենք ոչ թե միայն Աստծո իմաստությունը, իդեպ ասեմ, Աստծո ամեն մի իմաստությունը, Աստծո ամեն մի կառույցը, Աստծո հետ կապված ամեն մի բան, նա գերբնական բնավորություն ունի, ու ես ու դու պետք է հասկանանք, որ իրանց եկած ամեն մի պարգևը նույնպես գերբնական բնավորություն ունի։ Մենակ այն փաստը, որ մենք Աստծո պատկերով ու նմանությամբ ստեղծված ենք, մենք ի սկզբանե գերբնականի հետ կապված հակում ունենալու այդ մթնոլորտում ենք ստեղծված, ու պատկերացնում եք, առաջին եկեղեցու, առաջին մարդիկ անգամ, որ ստեղծվեցին, նրանք այդ գերբնական մթնոլորտի մեջ հարաբերություններ ունեն գերբնական էակի հետ, որը ֆիզիկական կառույցից դուս մեկն է, բայց ֆիզիկականի վրա տիրապետող մեկն է, ու մենք տեսնում ենք, որ այդ երևույթից մարդիկ կտրվան իրենց անհնազանդության պատճառով։ Այսօր խոսքս դրա մասին է լինելու, հավատում եմ, որ դա օգնելու է, հետաքրքրելու է քո սիրտը, որպեսզի դու բացվես Տիրոջ ներգործություն, անգամ ես ակնկալում եմ, որ Տերը ինքը պետք է հաստատի ինձ եւ քեզ, երբ որ մենք խոսում ենք այս բաների մասին, ու ակնկալում եմ աղոթելով, որ Տերը իր փառքը պետք է հայտնի մեր յուրաքանչյուրիս մեջ, գիտեք ինչու՞, որտեղ ինձանից եւ քեզանից առավել նա է փափագում, որ դու իր այդ կողմը տեսնես, ճաշակես, ու այդ օգնությունը ճաշակելով օգնություն դառնաս շատ-շատ մարդկանց։ Մենակ այս խոսքերը, որ մենք հրճակեցինք հենց առաջան սկզբից, որ Տիրոջ Հոգին ինձ վրա է, այս գործի համար, այս գործի համար, այս գործի համար, բոլորը կապված են գերբնական միջամտության ու օգնության, որպիսի մեր ծառայության մեջ, մեր ընթացքի մեջ, մեր քրիստոնյական կյանքի մեջ ոչ թե լինի ուղղակի տարի ծառայություն, այլ լինի զորության ծառայություն, որտեղ հավատքն էլ հաստատվում է գերբնական զորությամբ, մեր քրիստոնյական կյանքն էլ հաստատվում է գերբնական զորությամբ, ու խոսքս այսպես է վերնագրել, արդյոք գիտես ում հետ դու գործ ունես։ Շատ հիասքանչ է, մենք պետք է իմանանք ում հետ մենք գործ ունենք, ում հետ դու գործ ունես։ Շատ կարևոր է էսի մեզ համար ինչպես քրիստոնյաներից, որովհետև երբ որ մենք ասում ենք Աստված, Աստված, երբ որ մենք ասում ենք Հիսուս, Հիսուս, ու մենք հաշվի չենք նստում, թե ինչպիսի կառույցի հետ գործ ունենք, ինչպիսի մեկի հետ գործ ունենք, մեզ համար դժվարությունը դառնում էր հավատքի ու քրիստոնյական կյանքի ապրելակերպի առումներով, բայց երբ որ մենք հաշվի ենք նստում, թե ում հետ գործ ունենք, դա փոխում է մեր ամբողջ
Eyutyunը, մտածելակերպը, գործելաոճը, մեր ընկալումները, մեր գործելաոճը ամեն հարցերում սկսում է փոխվել, որովհետև մենք սկսում ենք այդ բանը բացահայտել։ Սիրելիներս, այսօր սրա մասին ենք խոսում։ Եկեք իրար հետ հիմա նայենք Աստվածաշնչում, թե Աստված ինչպիսի մեկն է։ Ամբողջ այս գիրքը, ի դեպ ասեմ, գերնական բաներով լծված է։ Սա միայն պատմական գիրք չի, որը գրվել է, արձանագրվել է տարբեր ժամանակագրական հարցերով, տարբեր ժամանակագրական երևույթներով։ Սա նաև մարգարեական գիրք է, որը խոսում է նաև ապագա բաների մասին։ Սա նաև մի հատ աղբյուր է, որը ցույց է տալիս, թե մարդիկ ինչպիսի ծագումնաբանություն ունեն և կյանքը ինչպես ակտիվացավ էս երկրի վրա։ Իրականում սա մի գիրք է, որտեղ նաև արձանագրված են բազում գերբնական վերապրումներ, հրաշքներ, դրսևորումներ տարբեր մարդկանց կյանքներում, որպիսի այն մեկը, ում հետ նրանք գործ ունեն, որ հասկանան, գիտակցեն, ընկալեն ու մբռնեն, որ նա գերբնական Աստված է, ուղղակի մի հատ Աստված չի, ոչ միայն տրամաբանության, նա տրամաբանություն ստեղծող Աստված է, բայց նա գերբնական է իր բնույթով ու իր էությամբ։ Նրա արքայությունը անգամ գերբնական է իր բնույթով իր էությամբ։ Կարելի է աղոթք անել, հայր մեր աղոթքը հրավիրելով արքայությունը այս երկրի մեջ, միևնույն ժամանակ չհավատալ, որ նա գերբնական արքայություն է, ու մենք եկեք խոսանք այս բաների մասին։ Գիտեք, երբ որ Աստված առաջին անգամ ներկայացավ, շատ զարմանալի էր, Աբրահամին ներկայացավ, երբ որ Աբրահամին ընտրեց, եւ Աբրահամին ճանապարհ դրեց, եւ Աբրահամին ինչ որ կերպ օգնություն ցուցաբերեց, որովհետեւ Աբրահամը նրա կանչին արձագանքեց, ու երբ որ արձագանքեց, դուրս եկավ, տարբեր բաներ, վերապրումներ, ու գալիս ենք մենք, հանդիպում ենք 15-րդ գլխում մի հետաքրքիր երևույթի։ Հետաքրքիր, գիտեք որնա, որ Աստված իր ներկայանալու ժամանակ նա ներկայանում է ինչպես Վահան, ու երբ որ 15-րդ գլխի առաջի խոսքում ենք կարդում ենք, այսպես է գրված. «Այս բաներից հետո տեսիլքում Եհովա խոսքը Աբրահամի եղավ ասելով. Մի վախեցիր, Աբրահամ, ես քեզ համար Վահան եմ, քո վարձքը հիշատալնելու»։ Ու Աբրահամը ստեղ ներկայացնում իր խնդիրը, որ ինչի՞ս է պետք այդ վարձքը, եթե ես մի երեխա չունեմ, այս ձև պատմում է իր կյանքը, ներկայացնում է, պատկերացնում եք տեսիլքը, ու այդ տեսիլքի մեջ Աստված հայտնվել է ու իր հետ խոսում է։ Սա գերբնական դրսևորում է, սա բնականոնից դուրս մի երևույթ է, որտեղ հանդիպում է լինում ամենակարողի հետ, զորավոր մեկի հետ, իր հասկացողությունից դուրս մեկի հետ, ու խոսակցություն է գնում։ Սա ոչ թե ֆիզիկական մակարդակի կառույցը, այլ հոգևոր մակարդակի կառույցը, որը իր բնույթով գերբնական է։ Դա բնականոն չի։ Ու մենք ստե տեսում ենք, որ Աստված խոսում է Աբրահամի հետ ու նրան իր սահմաններից դուրս է հանում, որտեղ նա իր վրանի մեջ էր, տեսնում են տեսիլքը, ու Տերը իրան իր սահմաններից դուրս է հանում ու նրան ցույց է տալի երկնքի աստղերը ու նրան ասում է, կարաս համրես։ Ու գիտեք, ես մի բան եմ տեսնում, որ Աստված մեր հետ, գիտեք ինչպես է աշխատում, նա աշխատում է, որպեսզի մեր մեջ այդ սահմանափակող այդ կառույցը փոխի, որովհետև հաճախակի մենք նստում ենք մեր խնդիրների, մեր պրոբլեմների, մեր իրավիճակների այդ վրանների մեջ, ու մենք ասես չկարողանանք այդ Աստծուն, որը գերբնականը, գերբնական օգնություն ունի մեր յուրաքանչյուրս համար, ընկալենք մեր սահմանափակության մեջ։ Գիտեք, իրականում մեր սահմանափակ միտքը անգամ չի կարող իրան ընկալի։ Դրա համար այսօր Աստված մեզ պարգև է տվել, որը կոչվում է հավատ, որ մենք ի վիճակի լինենք իրան ընկալենք մեր անգամ այս սահմանափակ մտքով, կառույցով, երևույթով հավատքի հաշվին։ Դրա համար, սիրելիներս, կոչ եմ անում, եկեք ուշադիր լինենք այս հարցերի մեջ։ Ու նայեք, ուշադրություն ձեր գրավում եմ այս տեղի վրա, հենց 15-րդ գլխում, որ նկարագրված, ասում է, «Եվ նա, երբ որ տեսավ այդ աստղերը, նա դուրս եկավ իր սահմանափակ մտածելակերպից, և նա տեսավ Աստված ինչպիսի բաներ կարա իրականացնի իր կյանքի համար»։ Ու երբ որ նա տեսավ, նա ոչ միայն տեսավ, նա հավատաց, ու այդի իր համար արդարություն համարվեց։ Ու դրանից հետո իհարկե Աստված նոր շարունակում է խոսալ ու 7-րդ խոսքում սենց ասում, և ասես նրան, «Ես եմ Եհովան, և քեզ քաղդեացիների ուր քաղաքից հանեցի այս երկիրը քեզ տալու համար»։ Նա խոսմունք է տալիս, ու նա ներկայանում է, «Ես եմ, ես եմ, ես եմ»։ Նա ներկայի մեջ բացվում է Աբրահամին, թե ինքը ինչպիսի կարողություն ունի։ Գիտեք, ասելու «ես եմ» այդ նշանակում է, որ նրա ձեռքերում է գտնվում ամբողջ կարողությունը փոխելու
մարդու ճակատագիրը, մարդու ընթացքը, մարդու կյանքը եւ ընդհանրապես այս երկրի ճակատագիրը։ Նա ներկայանում է, որ Աբրահամը հասկանա, թե ինչպիսի մեկի հետ գործ ունի։ Նա ինչպիսի մեկի հետ գործ ունի, որը իրական տիրապետում է ամեն բանի վրա, ու Աստծուն պետք է, որպեսզի դու իմանաս, թե ում հետ դու գործ ունես։ Դրա համար ինքը հայտնության լույս է տալիս, օգնություն է տալիս, խոսքեր է ուղարկում, ծառայություններ ակտիվացնում, տեսիկներ ու երազներ է բերում քո կյանքի մեջ։ Նա իր փառքն է ուզում հայտնի քո ներսում, որ դու գիտակցես ու հասկանաս, թե ինչպիսի մեկի հետ գործ ունես։ Սա շատ կարևոր է։ Ու տեսեք, այս բանից հետո անցնում է մոտավորապես մի 25 տարի այս խոսակցությունից հետո։ Պատկերացրեք, երբ որ Աստված բացվում է, թե ով է ինքը, այն ժամանակ քո համար արդեն ժամանակ էլ ինչ-որ մի նշանակություն չի կարա ունենա։ Գիտեք ինչու՞, որտեղ Աբրահամի համար հավատքի դուր բացվավ, նա հավատաց, թե ում հետ ինքը գործ ունի։ Նա հավատաց, որ այնպիսի մեկի հետ գործ ունի, որ ամեն բան իր ձեռքերի մեջ է, ու նա ինչ ուզենա կարա անի, ու նա խոստացավ ինչ անի իր համար, ու նա հավատաց, որ այն մեկը, որ իրան խոստացել է, նա անելու է, ինչ որ անելու է։ Դրա համար ինքը էլ չանհանգստացավ դրանից հետո, մինչև այդ անհանգիստ էր, բայց դրանից հետո էլ չի անհանգստանում, մի տեղ էլ չես գտնի անհանգստության միտք կամ գաղափար կամ վերաբերմունք։ Ու գիտեք, երբ որ մենք տեսնում ենք այս պատմությունը, որ արդեն 25 տարի անցել է, արդեն մարդ է եկել 99 տարեկան հասակում, որտեղ այդ ժամանակ 74 տարեկան էր, հիմա դարձել է 99 տարեկան, 100-ին մոտ մարդ, ու պատկերացեք, կարողություն չունեցող մարդ, ու այնպիսի մի մթնոլորտում գտնվող մարդ, որ իր սեփական կարողությունները կարան իրան անհանգստացնեն, կարան իրան խեղճացնեն, կարան իրան կողոպտեն, բայց գիտեք, զարմանալի է, որ Աստված այդպիսի մթնոլորտում ինչպես է ներկայանում։ Եթե այս վախվորած մթնոլորտի մեջ 15-րդ գլխում, որ նկարագրված է, Տերը ներկայացավ, մի վախեցի, ես քո վահանն եմ։ Ու հասկանում եք, մենք ունենք տարբեր վախեր։ Իմ դուրը գիտեք ինչն է գալի, որ մեր Աստված իր ներկայանալու ձևը ունի, ու իր այդ ներկայանալու ձևի մեջ ինքը բացում է, թե ու ով է ինքը, որ մենք գիտակցենք ու հասկանանք, թե ինչպիսի մեկի հետ մենք գործ ունենք։ Այն Աստված, ում հետ մենք գործ ունենք, նա գերդնական է, սիրելիներս։ Դրա համար, երբ որ ինքը ասում է, ես քո վահան եմ, վստահ եղի, նա վահան է իրապես, նա իր գերդնական կարողությունը, պոտենցիալը գործի է դնում, որպեսզի քեզ պահի ամեն ոտնձգություններից, որ այդ վախերը, որը մտավոր են, քեզ չկարողանան վերցնել, ոնց որ Աբրահամին էին այցելը, նրան չկարողանան։ Նա երեխա չուներ, ու խոսքս ուզում եմ ուղեմ նաև այն մարդկանց, ովքեր երեխա չունեն, թող տիրոջ գերբնական օգնություն հենց իմ ազատագրվի։ Գիտեք, էտի բացեց Աբրահամի համար ճանապարհ, որ ինքը հավատաց, որ Աստված ամենակարողը կար այդ բանը իր համար անի։ Դու այսօր պետք է փոխես քո վերաբերմունքը, մի գուցե վախեր ունես, անհանգստություններ ունես, որ չունես երեխա, ու դրա պատճառով լարվածություններ ունես։ Տեր այսօր ասում է, մի վախեցի, ես քո վահանն եմ, քո վարձքը խիստ շատ ալնելու։ Մի գուցե ասես, ինչի՞ սա պետք վարձք, ոնց որ Աբրահամն է ասում, որտե՞ղ մենք բոլորս մարդիկ ենք, բայց Տերը ասում է, մի վախեցի, դու ժառանգ ես ունենալու, դու զավակ ես ունենալու, Տերը օրհնելու է, դու ոչ միայն մի հատ ես ունենալու, մի քանի հատ ես ունենալու, արձակում եմ հենց հիմա այդ օգնությունը Հիսուսի անունով, հալելույա։ Եկեք շարունակենք, տեսեք ինչ հետաքրքիր բան է կատարվում, հիմա մի հատ անելի մթնոլորտ է ստեղծված, որ ոչ Սառան, ոչ Աբրահամը, նրանք իրանց ֆիզիկական կարողության վրա չեն կարա էլ հենվեն, որտեղ արդեն մեծացել են, տարիքով մարդիկ են դարձել, ու Աստված այսպիսի մթնոլորտի մեջ, որ արդեն անկարող մթնոլորտ է, միգուցե քո մոտ էլ այդպիսի մթնոլորտ կա, անկարող մթնոլորտ, պատկերացնում եք, Աստված մոտենում է Աբրահամին, ու նա ներկայանում է, թե ով է ինքը։ Գիտեք ինչի է այսի կարևոր, որ ես ու դու հասկանանք, թե ում հետ գործ ունենք, որովհետև երբ որ դու ասում ես Աստված, երբ որ դու ասում ես Հիսուս, երբ որ դու ասում ես Քրիստոս, ես Քրիստոսին եմ հավատում, այս բաներ, ու հաշվի չես նստում, թե ում հետ գործ ունես, խնդիր է սկսում առաջանալ, մեր հավատքը նավաբեկության է ենթարկում, մենք հիասթափվում ենք կամ հուսահատվում ենք, երբ որ չենք պատկերացնում, ում հետ մենք գործ ունենք։ Իմ ուղերձը այսօր դրա մասին, արդյոք գիտես, ում հետ դու գործ ունես։ Եկեք տեսնենք ինչ անում Աստված։ Աստված ինքը 17-րդ գլխում է գալիս Աբրահամին այցելության, ու երբ որ ինքը գալիս այցելության, այսպես ասում, Աբրահամ արդեն 99 տարեկան էր, Եհովան երևեցավ Աբրահամին և ասեց նրան, «Ես եմ ամենակարող Աստված, իմ առաջին վարվիր և կատարյալ եղիր»։ Հարցածում, ինչու՞ն կատարյալ եղիր, այն վստահության մեջ, այն հարաբերության մեջ, այն հավատքի մեջ, որով դու ինձ հավատում ես ու ընդունում ես, որ ես քո օգնությունն եմ, վահանն եմ, զորությունն եմ, աղբյուրն եմ, ու նա ինչ է ներկայանում, նա ներկայանում ես եմ
ամենակարողը։ Նայեք, ո՞ւմ է ներկայան մի մարդ, որը անկարող մտնոլորտի մեջ է հայտնվել։ Ու երբ որ Աստված այսպես ներկայանում է, նա ուզում է բացի քո մտքի աշխարհը, հասկացողության աշխարհը, որ դու ընկալես, թե ով է ինքը, ու ինչպիսի մեկի հետ դու գործ ունես, ու ինչպիսի մեկի հետ ես դու քո կյանքը կապել, ու ինչպիսի բաներ ինքը կարա անի։ Ու երբ որ պատկերացեք հլա այս Աբրահամի դերում դուք եք, ու Աստված ձեզ ներկայանում, ասում է, ես եմ ամենակարող Աստվածը, հենց քո անկարող մթնոլորտի մեջ նա մոտենում է քեզ ու այդպիսի բան ասում, ես հավատացած եմ, դու փոփոխություն կվերապրես, երբ որ ինչ-որ մեկը մոտենա քեզ ու այդպիսի մի բան ասի, ու գիտեք, այդ նույն Աստվածը այսօր քեզ մոտիկա ու ասում է այդ բանը քեզ, հենց քո անկարող, գիտեք, ստեղ շատ մարդիկ եմ ես տեսնում, որոնք շատ անկարող, անհնարին մթնոլորտի մեջ է գտնում ինչ-ինչ հարցերում, մի գուցե մեկը ֆինանսական հարցում, մի գուցե մեկը ֆիզիկական առողջության հարցում, մի գուցե մեկը ասում է, ես այնտենց անբուժելի վիճակում եմ գտնվում, որ սա արդեն անկարող է, որ բժիշկները ինչ-որ մի բան անեն, գիտես սիրելիս, հենց այդ անկարող մթնոլորտի մեջ, որ Աբրահամ ուղղակի անհնարին էր, որ երեխա ունենար, Աստված ներկայացավ իր այդ անկարողության մթնոլորտի մեջ, ու նրան ներկայացավ, ասելով, ես եմ ամենակարող Աստվածը։ Ու երբ որ Աստված ներկայանում է, նա ուզում է, որ քո մտքին հասցնի, քո սրտին հասցնի մի կարևոր պահ, ում հետ դու գործ ունես, երբ որ ասում ես, Տեր, օգնի ինձ, նա ուզում է, որ դու գիտակցես, ում հետ գործ ունես, երբ որ ասում ես, Է Աստված, թե մի բան անես, դու անես, նա ուզում է, որ դու գիտակցես, թե ինչպիսի մեկի հետ գործ ունես, նա գերբնական է, ու նա ստե բացվում է, ինչպես ամենակարող Աստված, ու երբ որ նա բացվում է, ինչպես ամենակարող Աստված, ու տեսեք շարունակություն կարդանք, այսպես է ասում, կատարյալ եղիր, և ես իմ ու քո մեջտեղը իմ ուխտը կդնեմ, և քեզ խիստ շատ կշատացնեմ, և Աբրահամը իր երեսի վրա ընկավ, և Աստված նրա հետ խոսեց ասելով, ահա իմ ուխտը քեզ հետ է, և ազգերի բազմության հայր կլինես, և այսուհետև քո անունը Աբրահամ չասվի, այլ քո անունը Աբրահամ կոչվի։ Դուք պատկերացնում եք, Աստված փոխում է իր անունը, նոր էլեմենտ է բացում իրան, նրան աբազում ժողովուրդների հայրասարքում, դեռ երեխա չունեցող մի մարդու է այս բանը ասում, ուստի մենք տեսնում ենք, որ Աստված, երբ որ մի բան ազատագրում է, մենք պետք է գիտակցենք ով է ինքը, գիտակցենք ում հետ մենք գործ ունենք, նա գերբնական անձնավորություն է, նա գերբնական Աստված է, ու գիտեք, շատ բազում տեղեր ենք մենք տեսնում, որ ինքը գերբնական կողմա ցույց տալի, որ ինքը կարողություն ունեցող երևույթ է, ու իր ազգը անգամ Եգիպտոսից փրկելու ժամանակ հրեաներին, երբ որ փրկում էր Եգիպտոսից, նա գերնական դրսևորումները ցուցադրելով, նա ազատեց իր ազգը զորեղ բազուկով, գերնական միջամտություններով, դա խելքից դուրս բաներ էր, ու այդ ժողովուրդը քայլ առ քայլ իրանց համար բացահայտում էր, թե ով է այդ մեկը, ում հետ իրանք գործ ունեն, ու ամեն անգամ բացահայտելով, նրանք փոփոխություն էին վերապրում, գերնական այդ օգնությունը այսօր ամեն մեկիդ պետք է, գիտեք ինչի, որովհետև Աստված ինքը գերնական է իր բնույթով, արքայությունը գերնական է իր բնույթով, պարգևները, որ Աստծուց գալիս են, դրանք գերնական են իրանց բնույթով, կամ բնականոն պարգևները լես աշխարհում, մենք չենք խոսում հիմա դրա մասին, մենք խոսում ենք բնականոնից դուրս մեկի մասին, ում հետ մենք գործ ունենք, նրանից է ամեն բան, նրանով ամեն բան, գիտեք, ես աշխարհում երկու տեսակի գերբնական աղբյուրներ կան, առաջինը դա Աստված է, որից գերբնական զորությունը գալի ես աշխարհի մեջ, և երկրորդ հետի Սատանան է, ամեն մի բան, ամեն մի գերբնական զորություն, օգնություն, կարողություն, որը Աստծուց չի գալի, դա համոզված եղեք, Սատանայից է գալի։ Չկա երկու կառույցներից բացի ուրիշ կառույցներ։ Այս երկու կառույցները հանդիսանում են աղբյուր գերբնական բաների։ Դրա համար մեկը դա Աստված է, մեկը դա Սատանան է։ Ամեն մի գերբնական բան, որը Աստծուց չի գալի, դա ուղղակի Սատանայից է դուրս գալի։ Դրա համար ես ու դու պետք է խորագետ լինենք, անգամ Սատանան իր էությամբ նա բնականոնից դուրս է, նա գերբնական էակ է, նա բնականոն էակ չի, ու չես կարա դու բնականոն զորությունով կարող պատերազմես գերբնական էակների հետ, քեզ պետք է սովորես քո զենքերը ու հասկանաս, թե դու ում հետ գործ ունես, որ կարողանաս հակազդես, երբ որ թշնամին քեզ
ուզում է վախեցնի, կողոպտի, հարվածի կամ ինչ-որ մի ձևով լարվածություն առաջացնի։ Աստծո խոսքը ասում է Հակոբոսի մեջ, այսպիսի խոսքեր է ասում։ Նա ասում է, որ մենք պետք է սովորենք հնազանդվել Աստծուն, մի գերբնական կառույցին, որ կարողանանք հակազդենք եւ հակառակվենք մի ուրիշ գերբնական կառույցին, որը Սատանան է։ Սատանայի գերբնական կառույցը գալիս է կողոպտելու, կործանելու, սպանելու համար, դրա համար շատ առեղծվածային բաներ են կատարվում, շատ հիվանդություններ կա, որ մարդիկ չեն հասկանում ինչից է գալիս, որտեղից է գալիս, ինչ գերբնական բաներ կան դրանց հետևը կա, առեղծվածային մահեր են տեղի ունենում, տարօրինակ բաներ կան, որ գալիս են ու ազատագրվում են, ու մարդիկ այդպես էլ մութ համնում, չեն էլ հասկանում, էս ինչ եղավ մեր հետ, շատերը կապում են թուղթու գրերի հետ, կապում են կախարդությունների հետ, էդ էլ է այդ գործիքը, որը սպանում է, կողոպտում ու վնասում է, բայց մենք պետք է գիտակցենք, որ այսպես թե այնպես երկու տարբեր աղբյուրներ կան, մի աղբյուրը կողոպտում է, մի աղբյուրը ակտիվացնում է, փրկում է, կյանքա տալիս, դրա համար Աստծուց բարի բան է գալի, Սատանայից չար բան է գալի, Աստծուց գերնական օգնություն է գալի, փրկելու, բժշկելու, ազատագրելու, վերականգնելու, հաստատելու, բարձրացնելու, թշնամուց գերբնական միջամտություն է գալի, կողոպտելու, կործանելու, վնասելու, սպանելու, ու մենք պետք է զանազանենք ու հասկանանք, որ մենք գործ ունենք գերբնական էակի հետ, Հիսուսի դեմքում, նա բնականոնից դուրս կառույցը, դրա համար մենք հասկանում ենք այս սկզբունքը ու ուզում ենք այս բանը մեր կյանքում շատ ակտիվացնենք, ուրեմն Հակոբոսի մեջ գրված է այսպիսի տողեր, 4-րդ գլխի կարծեմ 7-րդ խոսքն է, ասում է այսպես, արդ հնազանդվեք Աստծուն, երբ որ ասում է Աստծուն, մենք արդեն հասկանում ենք, որ դա գերնական էակա, գերնական կարողությամբ, գերնական զորության տեր, ու երբ որ մենք հնազանդվում ենք այս կառույցին, այս ժամանակ մենք կարողանում ենք հակազդենք մեկ ուրիշ կառույցին, որը սատանայական է, դիվական է, կողոպտող է, կործանող է, ուստեղ հենց պարզ ասում է, հակառակ կացեք Սատանան և նա կփախչի ձեզանից։ Ու մենք այսօր պետք է գիտակցենք սիրելիներս, որ ամբողջ Աստվածաշնչի մեջ մենք տեսնում ենք, որ այն մեկը, ում հետ մենք գործ ունենք, նա գերնական էակ է։ Դու չես կարող Հիսուսին ունենաս քո ներսում ու միայն ժամանակ հաշվի չնստես նրա ով լինելու հետ, նա գերնական օգնություն ունեցող Տերը, նա մենակ բանականության Տեր չի, որ կարող քո տրամաբանությանը մտքին հասցնի, թե ինքը սիրում է քեզ, որ դու խաղվես, ինքը անգամ իր սերը գերբնական է, սիրելիներս, անգամ իր այդ մի հատ խոսքը, որ ինքը ասում է, ես սիրում եմ քեզ, սա գիտեք զորություն ունի փոխելու քո ճակատագիրը, որտեղ դրա մեջ գերբնական միջամտություն է դրված, ազատագրելու ինձ և քեզ ամեն տեսակի միայնակությունից, մերժվածությունից, հիասթափությունից կամ վիրավորանքներից, սիրելիներս, ես ինքան կարևոր է, որ մենք գիտակցենք, ում հետ մենք գործ ունենք, ու այս ձև բազում տեղեր մենք կարանք տեսնենք, երբ որ դու ասում ես Աստված, պետք է իմանաս նրա բնավորությունը գերնական է, նրա բնույթը գերնական է, նա բնականոնից դուս մեկն է, նա բնականոն մի սահմանափակ կառույց չի, ու գիտեք, դար անգամ ասեմ ձեզ, ինչը շատ վիրավորում էր Աստծուն հին կտակարանում, որ մենք կարդում ենք, ինչն էր շատ վիրավորում Աստծուն, ու դրա մասին գրված առաջին տեղը կարդամ Սաղմոս 78 հայերենում, ռուսերենում 77, պատկերացեք գրվածը 78-ի 10-41 խոսքում կներեք, ուրեմ 78-ի 41-ում գրվածը այսպես, Սաղմոս երգուն հիշատակում է հին ժամանակների այդ սաղ թովնուբովը, որտև Աստված գերբնական միջամտություն արեց մեր իր ժողովրդին փրկելու, ազատագրելու, մի սահմանափակ ստրկության մթնոլորտից իրանց բերելով լայնարձակ տեղ, առատ տեղ, կաթումեղր բխող տեղ, բայց հաճախակի ժողովուրդը, երբ որ ետում էին մեղքերի մեջ, ինչ էին անում, դրանով իսկ սահմանափակում էին Աստծուն իրանց կյանքում, որ իրանց ազատությունը տեղի չունենար, ու նրանք շարունակում էին տանջանքի մեջ մնալ, տեսեք ինչ ասում, կրկին և կրկին, 41 խոսքը, փորձեցին Աստծուն և Իսրայելի Սուրբին նեղացրեցին, անգլերեն թարգմանության մեջ գրվածա, որ կրկին ու կրկին փորձեցին Աստծուն, ոնց որ հրահրեցին Աստծուն, ու գիտեք ինչպես իրան վիրավորեցին, նրան վիրավորեցին սահմանափակելով նրան իրանց կյանքում, Պաստորեն, երբ որ մենք Աստծո հետ գործ ունենք, բայց մենք հաշվի չենք նստում նրա գերբնական այդ օգնության կարողությանը մեր կյանքում, մենք այս ժամանակ կարանք վիրավորենք մեր Աստծուն, սիրելիներս,
Աստծո զորությունը գերազանցում ամեն հասկացողությունը։ Տիրոջ հոգու զորությունը ծրում է ամեն տեսակի վախերը, կասկածները, ցավերն ու տարապանքները։ Բայց երբ որ դժվարությունը առաջանում կամ մենք ինչ որ ձևով մեր մարդկային կարծիքի վրա ավելի շատ ենք մնում, քան թե իրա ով լինելու վրա, մենք այդ ժամանակ կարանք ուղակի վիրավորենք։ Հիմա գիտեք, գաղթի հարցը ինչու՞մ է կայանում, որ այն Աստված, ում հետ մենք գործ ունենք, նա ամեն բանի տերն է, նա ներկայանում է, ես եմ, որ եմ։ Այսինքն, այդպիսի արտահայտության մոտենալ, դա ոչ մի մարդու բնորոշ չի։ Մենք այս աշխարհում, երբ որ օրինակ մարդիկ զինվորության մեջ են կամ որևիցե մի լսարանում են, երբ որ ասում են, «Էս ինչ ան, էս ինչ», մեկ էլ մարդը բարձանում ասում է, «Ես եմ»։ Այս տպավորությունը, ոնց որ Աստծո անունը հրճակեն, ես եմ, նրանք ներկայի մեջ ներկայանալու ձև է դա։ Ու հասկանում եք, երբ որ դու ասում ես «ես եմ», դու քեզանից արդեն ներկայացնում ես, ով ես դու, ինչ բնավորություն ունես դու, ինչ կարողության տեր ես դու, ինչ կարաս անես, ինչ չես կարա անես, սրանք սաղ այդ քո հայտարարության միջոցով սկսում է ակտիվանալ, երբ որ դու ասում ես «ես եմ»։ Ու արդեն ինչ հարցեր, որ քեզ տալիս են, դու դրան համապատասխան ակտիվություն ես ցույց տալի։ Ու նույն բանը Աստվածը, երբ որ դու ասում ես «Տեր, ես ուզում եմ, որ դու հայտնվես», ու հանկարծ ինքը հայտնվում ու ասում է «ես եմ, որ եմ»։ Այս ժամանակ ինչ հարցեր, որ դու տաս, նա այդ բնավորությամբ արդեն ներկայանալու է ու օգնություն ու զորություն է ցուցաբերելու ինձ եւ քեզ։ Ուստեղ մենք տեսնում ենք, որ ժողովուրդ ասում է սահմանափակում էր Աստծուն իրանց վերաբերմունքով, երբ որ հաշվի չէին նստում, թե ով է ինքը։ Մենք պետք է սրան ուշադրություն դարձնենք, սիրելիներս, երբ որ դու աղոտք ես անում, հաշվի նստի ես բանի հետ, թե ում հետ դու գործ ունես, երբ որ դու վկայում ես Հիսուսի մասին այս աշխարհում, հաշվի նստի իրա հետ, թե ում ես դու ներկայացնում ես աշխարհին, երբ որ դու նրան երկրպագումը փառաբանում ես, հաշվի նստի, թե ինչպիսի մեկին ես դու երկրպագում ու փառաբանում, երբ որ դու անգամ նեղության մեջ ես ու կանչում ես նրա անունը, հաշվի նստի, թե ում հետ դու գործ ունես, ում ես դու կանչում քո իրավիճակի մեջ։ Սա շատ-շատ կարևոր է մեր հավատքի համար, որովհետև հավատքը ուրիշ միտք չունի, հավատքը երկու մտքով չի աշխատում, հավատքը մի մտքի հետ է հաշվի նստում, ում հետ ինքը գործ ունի։ Արդյոք մենք գիտենք, ում հետ մենք գործ ունենք։ Սա կարևոր հարցադրում է այսօր, որ ես ուզում եմ, որ ուշադրություն դարձնեք, եթե ասում ես Հիսուսի հետ գործ ունեմ, հաշվի նստի իրա գերբնական կողմի հետ, երբ որ դու ասում ես «ես ճանաչում եմ Աստծուն», հաշվի նստի, որ իրա ճանաչողությունը ազատագրող զորություն ունի, որովհետև Հիսուսն ասել է՝ «կճանաչեք ճշմարտություն և ճշմարտություն ձեզ ազատ կարձակի»։ Երբ որ դու իրա մասին գիտես կամ ճանաչում ես իրան, ու էդի քո կյանքի վրա ներգործություն չի բերում, որ կյանքդ, բնավորությունդ, ընթացքդ փոփոխության վերապրի, նշանակում է դու մենակ գիտելիք ես ընտրու ունե, բայց հաշվի չես նստի իրա ով լինելու հետ։ Գիտեք, ես կարամ վկայեմ իմ մուտքը Քրիստոսի մեջ, երբ որ ես Քրիստոսի մեջ մտա, ընդունեցի իրան ինչպես Տեր ու Փրկիչ, դա գերբնական վերապրումով է տեղի ունեցել, դա սովորականի պես տեղի չունեցավ ինձ համար, ես ուղղակի մի հատ բան չհրճակեցի, ես վերապրում ունեցա այդ օրը, որ ռեալ ինքը մեկը կա ու իրանից ներկայություն է գալիս, ու էդի ինձ գրավեց ամբողջությամբ, որ ես Հիսուսին ընդունեմ մի նպատակով առաջին հերթին, որովհետև այդ ժամանակ ես դեռ չէի հասկանում, որ ես մեղավոր եմ, ես եմ, են եմ, այդ ժամանակ ինձ գրավեց այդ գերմնական այդ ներկայությունը, որը ուղղակի այդ մթնոլորտի մեջ, այդ եկեղեցու այդ հավաքույտի մեջ լցրել էր, ուղղակի դի ամբողջ մթնոլորտն էր լցրել այդ ներկայությամբ, ոնց որ ռեալ մեկը տեղ ներկա է ու իրանից այդ ներկայությունը ուղղակի արձակվում է, ու մենակ ես մի հատ միտքը, ով է ինքը, եսի գրավեց իմ ուշադրությունը, որ ես ընդունեմ Հիսուսին և փորձեմ բացահայտեմ, ով է ինքը։ Հետո նոր ընթացքի մեջ Տերը սկսեց բացել, որ ես մեղավոր եմ եղել, ու այդ մեղավորի պատճառով այս բաները, ու ես իրա կարիք ունեմ, ու ես հետո այդ ապաշխարությունը ավելի խորը սկսեցի վերապրել, ընկալել, հասկանալ, բայց անկեղծ եմ ուզում ասեմ, իմ մուտքի իրա մեջ եղել է այն բանի պատճառով, որ ինքը գերբնական մեկն է, ու ոնց որ իմ ներսում մեծ ցանկություն եկավ բացահայտելու Հիսուսին, ես ընդունել եմ առաջին հերթին այս նպատակով, որ բացահայտեմ, ով է ինքը և ինչպիսի զորություն է իրանից գալի մեր կյանքների մեջ։
Ու ես այս ժամանակ հետո, որ արդեն կամաց-կամաց փոխհարաբերության միջոցով ավելի ու ավելի սկսեցի հասկանալի մեղավոր լինելը ու այդ մեղավոր լինելուց այդ փրկված վիճակը, դա ավելի ու ավելի ուրախացնում էր ու իր այդ ամբողջ այդ քաղցրությունը ավելի ու ավելի սկսում էր ակտիվանալ։ Ու գիտեք, ես մի բան եմ տեսնում, որ մեր Տերը գերբնական էակ է, գերբնական անձնավորություն է, մենք իր հետ չենք կարա բնականոն սահմանափակ հարաբերություններ ունենանք, մենք պետք է վերցնենք այսօր ամեն սահմանափակումները, որ մենք ինքներս, մեր տնամաբանությամբ, մեր մարդկային կարծիքով, մեր փիլիսոփայություններով կամ գաղափարներով դրել ենք իրա վրա մեր կյանքներում։ Երբ որ մենք իրա օգնության մասին խոսում ենք, միայն ժամանակ չեն կարողանում հավատանք, որ ինքը կարա օգնի, սիրելնես, այդ նշանակ քո կողմից սահմանափակում կա դրած իրա վրա։ Այսօր մենք պետք է այդ սահմանափակումները վերցնենք, այն սահմանափակումները, որ մենք դրել ենք իրա կարողության վրա մեր կյանքներում։ Գիտեք, երբ որ ես մի օր սենց աղոթք էի անում, ինձ աստծո ներկայությունը ուղակի եկի ու այդ ներկայության ժամանակ, գիտեք, ոնց որ չկարողանաս էլ դիմանաս, ներկայությունը այնքան ուժեղ էր, այնքան ռեալ է, ու մեկ էլ ես այսպիսի արտահայտություն արեցի, ասի, Տեր ջան, հերիքա, հերիքա, այսքանը բավական այն, սրանց ավել էլ չեմ ուզում, այսքանը բավական ու մեկ էլ պատկերացնում եք, Տերը խոսում է այդ ժամանակ ու ինձ ասում, ասում է, դու չես հասկանում ինչ ես ուզում։ Ու ես սենց ոնց որ քարանայի իր այդ խոսքերից, ոնց որ ես ոչ թե բարկություն լսեի, այլ վազմուշենյա, ոնց են ասում, ոնց որ ինքը իր ներսում սենց բան եղավ, լարվեր իմ այս վերաբերմունքից, ու ինքը ասում, դու չես հասկանում ինչ ես ասում, հասկացի, ես ավելին եմ, քան հերիք է, դու չես կարանձի ասես հերիք է, երբ որ դու ինձ ասում ես հերիք է, դու ինձ չես ճանաչում ուրեմն։ Մենք չպետք ասում, երբեք ասենք հերիք է այսքանը։ Գիտեք, այսօր զարմանում եմ, երբ որ մարդիկ նվիրվում են, կողքի մարդիկ էլ առանց հասկանալու ասում են, դե ինչքան կարելի է այդքան վիր։ Նամանան, երբ որ դա հավատացյալն են ասում, սիրելի հավատացյալ, Աստծուն ճանաչող մարդիկ երբեք չեն կարա ասեն հերիք է, որովհետև ինքը ավելին է, քան հերիք է։ Մենք չենք կարա Աստծո ճանաչողության ասենք հերիք է, այսքան ճանաչում եմ, ինձ այսքանը բավական է, դու այդ ժամանակ իրան ուրեմն չես ճանաչում, նա ավելին է, քան հերիք է, ինչքան դու ճանաչում ես, այնքան հասկանում ես, որ տեղ ունես իրան ճանաչելու, ինչքան իրան դու բացահայտում ես, այնքան հասկանում ես, որ կարիք ունես իրան էլի բացահայտելու, ինչքան իրա մասին մի բան իմանում ես, այնքան գիտակցում ես, որ դու չգիտես դեռ ինչ որ գիտես, ու դու իրա կարիք ավելի ու ավելի ես զգում։ Ինչքան իրան սիրում ես, այնքան հասկանում ես, որ դու հլը չես սիրում իրան այնպես, ինչպես որ պետք է սիրես։ Ինչքան դու իրան սկսում ես երկրպագել, այնքան գիտակցում ես ու հասկանում ես, դա դեռ քիչ է, ինչ որ դու անում ես, ու ավելի շատ բան կա, որ կարելի անել։ Հալելույա։ Գիտեք, մենք տեսնում ենք շատ տեղեր կա Աստվածաշնչում, որ գերբնական պատմություններ են ու գերբնական փրկություններ են, զարմանա, ազգովի են գերբնական փրկվում, անհատապես են գերբնական փրկվում, ու գիտեք, մի տեղ, որ ասենց ուղակի ես ոնց որ մտնի ողնուց ուզած, երբ որ այդ տեղին ուշադրություն եմ դարձնում, եկեք այդ տեղին մի ակնթարթ նայենք, մենք գերբնական Աստծո հետ գործ ունենք։ Ու գիտեք, 4-րդ թագավորացի մեջ 5-րդ գլխում մի հետաքրքիր պատմություն է նկարագրված բորոդ մարդու մասին։ Միգուցե այսօր տարածված է այս էպիդեմիան, տարածված է այս վիրուսը, տարածված է ու բավականին լուրջ բաները, բայց եկեք մենք այսօր չսահմանափակենք մեր Աստծուն, մեր Աստված զորույ է այս էպիդեմիան, մաքրի մեզանից, փոխի մեր երկրից, դուս մղի մեր ազգից։ Դրա համար ես այսօր խոսում եմ այս բաների մասին, որ մենք գիտակցենք, որ այն Աստծուն, ում հետ մենք գործ ունենք, նա գերբնական էակ ու կարողություն ունեցող է, որ փոխի մեր իրավիճակը, նա գերբնական անձնավորություն է, նա բնականոնից դուս մեկն է, նա այնպիսի մեկն է, որի հետ պետք է մենք հաշվի նստենք, մենք ինչպես քրիստոնյա ազգ, մենք ինչպես վերստին ծնված ժողովուրդ, ովքեր որ մենք ծնվել ենք Աստծուց, մենք պետք է հաշվի նստենք նրա ով լինելու հետ, ոչ միայն այն ով լինելու հետ, որ մենակ Պետրոս ասես, դու ես Քրիստոսը կենդանի Աստծո որդին, այլ նաև այն կողմի հետ, այդ Քրիստոսը ինչի համար է նախատեսված, որ օրերից մի օր Հովանեսը գայթակղվեց, Մաթեոսի 11-ում որ գրված է, ու Հիսուսը պատասխանում ասում է, գնացեք Հովանեսին ասեք, Քրիստոսը այսպիսի բաներ պետք անի, բժշկի, փրկի, ազատագրի, կյանք տա, վերականգնի, ու մենք տեսնում ենք, որ գերբնական կողմը քրիստոնեությունից հանեցիր,
Քրիստոնեությունը կրոննա դառնում, ոչ մի բանով չի կարա ոչ մեկին փրկի։ Մենք պետք է գիտակցենք, որ Քրիստոնեությունը եւ այս իր գերբնական դրսեւորումը նրանք իրարից առանձնացնել պետք չի։ Չի կարելի Քրիստոնեության մասին ինչպես պատմություն խոսալ։ Քրիստոնեությունը դա պատմություն չի, Քրիստոնեությունը դա աստվածային միջամտություն է, գերբնական օգնություն է։ Այս ազգի մեջ, այս երկրի մեջ եւ ընդհանրապես քրիստոնեություն պետք չի առանձնացնել այս գերբնական զորությունից։ Չի կարելի քրիստոնեությունը առանց զորության տեսնել, որտեղ սա վտանգավոր է, սա սպանում է բոլորին, սա արժեքազրկում է Քրիստոսի ներկայությունը ու պատիվը մեր մեջ։ Կոչ եմ անում, խորագետ լինենք։ Ու գիտեք, այս 4 թագավորած 5-րդ գլխում Նեհեմանի պատմությունն ենք մենք տեսնում։ Նեհեմանը բորոդ մարդ է, ու հանկարծ մի հատ աղջիկ, որ իրանց մոտ հրեա էր ու ծառա էր, որ գերի էին տարել, թե ոնց է եղել, ինչ է եղել, մենք չենք կենտրոնանում դրա վրա, ուրիշ բանի վրա եմ ուզում ձեր ուշադրություն գրավեմ։ Ու այս աղջիկը իր տիրոջ տիկնոջ, նո, ղեկավարին ասենք ասում, Նեհեմանի կնոջը ասում է, որ եթե իմ տերը գնար Իսրայել, ընդեղ մարգարեկա իրան կօգներ, նկատի ունենալով գերբնական միջամտություն կցուցաբերեր։ Երբ որ ասում են մարգարեկա կարա քեզ օգնի, սա նշանակում է գերբնական միջամտություն կա, որը կարա օգնի։ Դա խոսքով ալնում, դա դրսևորմամբ ալինում, խոսքով, որ քեզ ուղղություն է տալի, ինչ անես, եւ դրսևորմամբ, որը քեզ կարա ազատի, բժշկի ու վերականգնի։ Ու գիտեք, երբ որ թագավորը իմանում է սրա մասին, որովհետեւ այս գեներալ գալիս է իր թագավորին, ասորիների այս թագավորին, ու ասում է, որ լսել են, որ Իսրայելում մեկը կա, որ կարա իրան բժշկի։ Ու գիտեք, հետաքրքիրը ո՞նն է, որ թագավորը վերցում է նամակ է գրում ասորիների թագավորի, Իսրայելի թագավորին նամակ է գրում, 5-րդ 6-րդ խոսքում ասենց է գրված, եւ նամակը բերավ տվավ Իսրայելի թագավորին ասելով, եւ այդ այս նամակի հենց որ քեզ հասավ, ահա ուղարկում եմ քեզ մոտ իմ Նեհեմա ծառային, որ դու պատկերացնում եք, թագավորը թագավորին ասում, որ թագավորին է ուղված խոսքը, ասում է, որ թագավոր, բժշկես նրան իր բորոտությունից։ Ուստի թագավորը խառնվում է իրար, այսենց էլ մենք ենք խառնվում, լինելով թագավորական քահանայություն, հաճախակի մենք սենց խառնված վերաբերմունք ունենք։ Երբ որ Աստծոս պատվերա գալի, որ պետք է բժշկես, շատերը կոնֆլիկտ են դարձնում էսի, ոնց որ ես թագավորն ա դարձնում, հլ տեսեք ինչ ա կատարում, ասում ա, երբ որ Իսրայելի թագավորը կարդաց նամակը, պատրեց իր հանդերձներ եւ ասեց, միթե ես Աստված եմ, որ մերցնեմ կամ ապրեցնեմ, որ սա ինձ մոտ ա ուղարկում մարդին իր բորոտությունից բժշկելու, սակայն ասում ա, ես գիտեմ, էսի պատրվակ ա, որպիսի պատերազմի իմ հետ։ Դուք պատկերացնում եք, պատվերը ուղարկված, որ բժշկեն, ու մարդը ինչպես արձագանքում, այսինքն մենք այս թագավորի պես հաճախակի արձագանքում ենք, երբ որ պատվերը գալիս, որ դու պետքա բժշկես, այդ ժամանակ մենք ասում, ես հո Աստված չեմ, որ բժշկեմ, այդ մենակ Աստված կարա բժշկի։ Սիրելիներս, այ օրեր են գալիս, ու արդեն այդ օրերը ակտիվացված են, որ թագավորական իշխանությունը եւ մարգարեական իշխանությունը նրանք իրար հետ համագործակցությամբ պետքա փոփոխություն անեն, որտեղ մենք այս պատմության մեջ հենց այս երևույթն ենք տեսնում։ Ու տեսեք, 8-րդ խոսքում նայեք արձագանքների տարբերություն, ինչ է նշանակում, որ թագավորը արձագանքեց, եւ ինչ է նշանակում, որ մարգարեն արձագանքեց։ Մարգարեն Աստծուն լսող մարդն է, թագավորը Աստծուն դրված մարդ է։ Այս երկու կառույցները պետք է իրար հետ համագործակցեն։ Երբ որ դու ասում ես, ես չեմ կարա ոչ մի բան անեմ, այդի քո թագավորական կողմի մասին ես խոսում եւ քո բացի մասին ես խոսում, որ չես համագործակցում Աստծո հետ, դու պետք է համագործակցես, որպիսի Աստծո օգնությունը բերես ամեն մի բորոտի վրա, ու նաև անգամ այս մթնոլորտ մեջ մենք ուզում ենք Աստծո հետ համագործակցենք, որ Աստծո միջամտությունը բերենք այս մթնոլորտը մաքրելու, մարդկանց բժշկելու, ազատագրելու։ Սիրելիներս, դրա համար կոչած, արդյոք մենք գիտենք ում հետ գործ ունենք, մենք պետք է սովորենք իր այդ համագործակցել։ Ու նայեք, 8-րդ խոսքի այսպես ասում, եւ երբ որ Աստծո մարդ Եղիսեն լսեց, որ Իսրայելի թագավորը պատրել է իր հանդերձները, այն ժամանակ մարդ ուղարկեց թագավորին ասելով, ինչու համար պատրեց իր հանդերձըդ, թող նա ինձ մոտ գա եւ իմանա, որ մարգարեկա Իսրայելի մեջ։ Ինչ է սա նշանակում, մարգարեկա Իսրայելի մեջ։ Սա նշանակում է, որ Աստծուն լսելը պետք է քո համար դառնա կենտրոնական։ Ինչու, որ եթե երբ որ դու Աստծուն լսում ես,
Այս ժամանակ դու իրան չես սահմանափակում, նա զորություն ու կարողություն ունի փոխելու ամեն մի իրավիճակը, ինչպես էս մարդու կյանքում փոխեց ամեն իրավիճակը, այդպես էլ կարա փոխի մեր երկրի իրավիճակը, ամեն մի հիվանդի իրավիճակը։ Միգուցե դու վարակված ես, սիրելիս, Տեր ուզում է բժշկի քեզ, հենց հիմա ուզում եմ իրար հետ միասին մենք մի աղոթք անենք։ Առաջինը հրավիրենք Հիսուսին մեր կյանքների մեջ։ Ես խոսքս վերջացնում եմ։ Մենք այնպիսի մեկին չենք ընդունում, սիրելիներս, մեր կյանքում, որ կարողություն չունի, կարողության Տեր մեկին ենք ընդունում, գերբնական Տեր մեկին ենք ընդունում։ Նա իր բնույթով գերբնական է, դա ուղղակի վիրավորական կլինի, խոսալ մեկի մասին, բայց հաշվի չնստել նրա գերբնական միջամտության ու կողմի հետ։ Սիրելիս, այսօր կոչ եմ անում, որ դու ընդունես Հիսուսին ինչպես Տեր ու Փրկիչ, որովհետև Աստծո խոսքը ասում է, մենք բոլորս մեղավոր ենք եւ Աստծո փառքից ու շնորհքից ընկած ենք եղել, ու երբ որ մենք իրան ենք դառնում, հրաժարվելով մեր մեղքերից, իրան ինչպես Տեր ընդունելով մեր կյանքների մեջ, մենք փոխում ենք մեր ընթացքը, մեր ճակատագիրը, ու Աստվածային այս օգնությունը ավելի ու ավելի իրական ենք դարձնում։ Աստված բազում անգամներ քեզ օգնելա, քեզ տարբեր բաներից փրկելա, բայց դու իրան չես էլ իմացե, դու մենակ մի բան ես ասել, ես Աստված ինձ փրկելա, միգուցե մի հատ էլ մատաղ ես արել, գնացել ես արել ու շարունակել ես նորից քո կյանքով ապրել, բայց գիտես, էդի չի, այն արձագանքը, որ Աստված քեզանից ակնկալում է, Աստված ուզում է, որ դու ընդունես իրան քո կյանքի մեջ ինչպես Տեր և Փրկիչ, և ապրես իր հետ, որ կարողանաս օգնություն ու օրհնություն լինես։ Աստված նրա համար չի, որ մենակ փրկի ու հետո կորցնի, Աստված նրա համար է, որ փրկում է, նա ուզում է նաև ձեռք բերի քեզ, դրա համար արի ես աղոթքը միասին անենք։ Ասեն ձեզ միասին, Հայր Աստված, ես բացում եմ իմ սիրտը քո որդի Հիսուս Քրիստոսի համար և խոստովանում եմ քո առաջին, այո, ես մեղավոր մարդ եմ ու քո փրկության ու ներման կարիք ունեմ, ու խնդրում եմ, որ քո որդու թանկ արյունով, որը թափվել է ինձ համար, հենց հիմա մաքրես իմ սիրտը, մաքրես իմ կյանքը, իմ միտքը ամեն չար բաներից, ամեն անօրենություններից, և բնակվես իմ սրտի մեջ։ Հիսուս, դարձիմ Տերն ու Փրկիչը, բնակվի իմ սրտի մեջ, այսուհետ մինչև հավիտյան, ես իմ կյանք ուզում եմ քեզ նվիրեմ, և ոչ թե մեղքերին, և ոչ թե իմ ցանկություններին, ուզում եմ ապրեմ քեզ համար, գործեմ քեզ համար, փառավորեմ քո անունը, դրա համար ես հրճակում եմ երկնքի առաջ, երկրի առաջ և դժողքի առաջ, որ Հիսուս Քրիստոսը իմ կյանքի Տերն է և Փրկիչը, ամեն։ Տերը օրհնի, սիրելիներս, գիտեք, ավարտի բերելով խոսքս, ուզում եմ, որ դուք իմանաք, մենք գերնական Աստծո հետ գործ ունենք, մենք գործ ունենք մի Աստծո հետ, որը չի իմանում ինչպես մեզի օգնի, մենք գործ ունենք մի այնպիսի Աստծո հետ, որը կարողություն ունի, անսահմանափակ կարողություն ունի փոխելու մեր հանգամանքներն ու իրավիճակները, ու եթե դու այսօրվա խոսքից ինչ-որ մի բան ընկալեցիր, թե ում հետ դու գործ ունես, ինչպես հավատացյալ, ինչպես վերստին ծնված, ինչպես արդեն Հիսուսին ընդունած մարդ, և ինչպես մարդ, որ դեռևս հարցականների մեջ է, չգիտի ընդունի թե չի ընդունի, կոչ եմ անում, ժամանակդ մի կորցրու անիմաստ բաներով, դուր կյանքդ Հիսուսին ու իրա հետ միասին գնա, որպեսի դու տեսնես իրա փառքն ու զորությունը։ Ես ուզում եմ, որ նաև իմանաս, որ Աստված ինքը գերբնական է, նա ներկայանում է քո անհնարին մթնոլորտ մեջ, ինչպես գերբնական Աստված, ամենակարող Աստված, մի թե իրա համար դժվար բան կա, ոչ մի բան, այսօր գիտես խոսքը սրանա, ոչ թե դու պետք է հնազանդվես քո հիվանդությանը, այլ դու պետք է հնազանդվես քո Աստծուն, որ կարողանաս հակառակվես հիվանդությանը, ու խնդրում եմ, եթե դու հիվանդ ես, տկարություն ես քո մարմնում, պարզի իմ ինձ քո ձեռքերը, ու մենք միասին աղոթենք, թող Աստծո այս գերբնական օգնությունը, որտեղ մենք հասկանում ենք, թե ում հետ գործ ունենք, մենք ուղղակի մի հատ Աստծո հետ գործ ունենք, որ կարանք Աստված, Աստված ասելով մի ժամանակ մեր խնդիրների մեջ մնանք, մենք մի հատ այնպիսի Քրիստոսի հետ գործ ունենք, որ ասենք Հիսուս, Հիսուս, վայ ոնց եմ սիրում քեզ, Հիսուս, բայց միայն ժամանակ իրա գերբնական կողքի հետ հաշվի չնստենք, նա կարողության Տերը, նա զորության Տերը, նա երբեք իրա զորությունը մեզանից չի պահում, այլ նա բացում է, որպեսզի մեզ փրկի, բժշկի ու ազատագրի, դրա համար խնդրում եմ, պարզի քո ձեռքերը ու մենք աղոթենք, ամենակարող Աստված, ես հենց հիմա խնդրում եմ, եթե դուք հիվանդ եք, ձեր ձեռքերը պարզեք, ընդունեք ձեր հրաշքը, ընդունեք ձեր զորությունը, մենք ակնկալում ենք, որ Հիսուսը հենց հիմա ներկայ է ու ինքը բժշկող է ու իր գերնական օգնությամբ հպվելու է քեզ։ Տեր Հիսուս, աղոթում եմ այն մարդկանց համար, ովքեր տկար են, հիվանդ են, իրանց մարմիներում թուլություններ ունեն, վիրուսակիր են, միգուցե վնասվել են, միգուցե պրոբլեմները ակտիվացել,
կապ չունի ինչ կարքի, Տեր, հենց հիմա խնդրում եմ քո գերբնական միջամտությամբ, որ ազատես, հենց հիմա, բոլոր նրանք, ովքեր իրան ձերքերը պարզել են, Տեր, խնդրում եմ զորությունը գա, բոլոր այն մարդիկ անգամ, որ չեն էլ հավատում, Տեր, փառքդ հայտնի, որ նրանք տեսնեն իրականում, որ դու իրական ես, նրանք ովքեր հավատացին քեզ, Տեր ջան, թող քո փառքը երևա, թող քո այդ ամենակարող զորությունը երևա, հենց հիմա ազատագրում եմ ու արգելում ենք ամեն մի տկարությանը, ամեն փոթորիկներին, ամեն տանջանքներին, ամեն խոչընդոտներին, որոնք կանգնած են մարդկանց ներսում, հենց հիմա թող դուրս գնան իրանցից, մենք սաստում ենք ու արգելում ենք ամեն ցավին յուրաքանչյուրի կյանքի մեջ, Տեր Հիսուս, դու բժշկող Աստված ես, փառքդ հայտնի այդ մարդկանց, օգնությունդ հայտնի այդ մարդկանց, քո այդ գերնական միջամտությունը հայտնի այդ մարդկանց, թող իրանք ճաշակեն, տեսնեն ում հետ իրանք գործ ունեն, մենք օրհնում ենք ձեզ ու հրճակում ենք, եղեք առողջ Հիսուսի անունով, եղեք ազատ Հիսուսի անունով, հնարավոր չի, դու Հիսուսի հետ ելնես ու տխրության մեջ մանգաս, նա ուրախությունների Տերա, նա ուրախությունների աղբյուրա, երբ որ Հիսուսը քո մեջ ա, տխրությունը հեռանում ա, սուքը հեռանում ա, կյանքն ա ակտիվանում, մահը տեղերը զիջում ա, հրճակում եմ հենց հիմա քո կյանքի վրա, Հիսուսի զորավոր անունով, ամեն, Տեր օրհնի, Տեր օրհնի, հիշի ես բանը, թե ում հետ դու գործ ունես, երբ որ Աստծո անունը տալիս ես, հիշի ես բանը, թե ում հետ գործ ունես, երբ որ Հիսուսի անունը տալիս ես, հիշի ես բանը, երբ որ ես խոսքերը կարդում ես, ում հետ գործ ունես, հիշի եսի, սա շատ կարևոր է, չմոռանաս, երբ որ աղոթք ես անում, հիշի, ում հետ ես աղոթք անում, երբ որ դու փառաբանում ես ու երկրպագում ես, մի մոռացի, թե ինչպիսի մեկին ես դու մեծարում փառաբանում, նա կարողության Տերը, նա լրացնում է թշնամուն, նա ազատում է, նա վերականգնում է, նա կյանքով է լցնում, ու քեզ կյանքի բանը լույս ա սարքում քո շրջապատում եղած տկարների համար, Տերը օրհնի, օրհնում եմ ձեզ, եկեք ես աղոթք միասին անենք, ինչպես ընտանիք աղոթենք, ասենք միասին, Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, քո արքայությունը գա, քո կամքը լինի երկրի վրա ինչպես որ երկնքում է, մեր հաց հանապազորյա տուր մեզ այսօր, եւ ների մեր բոլոր պարտքերը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտապաններին, եւ մի տանիր մեզ փորձության մեջ, ապա չարից ազատի, որտեւ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս, ամեն, Տերը օրհնի քեզ սիրելիս, Տիրոջ օրհնությունը քո հետ ա, դելեղի իրա հետ, Տերը սիրում ա քեզ, կհանդիպենք Աստված ձեզ հետ. Մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, մեր Աստծուն երգենք նոր երգ, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, երգենք ալելույա, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, մեր Աստծուն երգենք նոր երգ, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, երգենք ալելույա, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, մեր Աստծուն երգենք նոր երգ, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, երգենք ալելույա, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, մեր Աստծուն երգենք նոր երգ, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, երգենք ալելույա, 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 երգենք ալելույա, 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 ով իմ Տեր, մեծ ես դու, մեծ ես դու, մեծ ես դու, ով իմ Տեր, հզոր ես դու, հզոր ես դու, հզոր ես դու, երգում ենք քեզ, անունդ վեր, ամենից վեր, ամենից վեր, ամենից վեր, մեր Աստծուն երգենք մեկ ձայնով, մեր
Մերասուն երգենք նոր երգ, Մերասուն երգենք մեկ ձայնով, Երգենք Հալելույա, Մերասուն երգենք մեկ ձայնով, Մերասուն երգենք նոր երգ, Մերասուն երգենք մեկ ձայնով, Երգենք Հալելույա, Մերասուն երգենք մեկ ձայնով, Մերասուն երգենք նոր երգ, Մերասուն երգենք մեկ ձայնով, Երգենք Հալելույա, Մերասուն երգենք մեկ ձայնով, Մերասուն երգենք նոր երգ, Մերասուն երգենք մեկ ձայնով, Երգենք Հալելույա. Հալելույա Տեր, Հալելույա Տեր, Հալելույա Տեր, Մեծարում ենք քեզ, դու արժանի ես փառքի Տեր, Հալելույա. Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող Կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ՝ առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։